Չէ, դե դա ինչ բարենորոգում է։ Դա անհատական ընկել է կաթողիկոսի հետևից, այնտեղ էլ ինչ բարենորոգում։ Կարող է պատերն է սարքում ինքը։ Ինքը կաթողիկոսին հետևում, ասենք այն մյուս արքեպիսկոպոսներին էլ ձերբակալել է, ինչի համար։ Ինքը ընդհանրապես, ոչ միայն ինքը, այլ ոչ մեկ իրավունք չունի խառնվի եկեղեցու գործերին։ Որ եթե Հիսուսը չլեր, քրիստոնեությունը չլեր, հայերը քիչ էին, պարսիկների հետ կմիաձուլվեին, 301 թվին էլ քրիստոնեություն չէին ընդունի, կմիաձուլվեին պարսիկների հետ, մի հայ ազգը կարող է չլիներ։ Բայց հարցեր կան, թող մեծերի հետ լուծեն այդ հարցերը, ժողովրդի վիզն են կապել, էս ինչ օրն են գցել։ Սա աշխարհով, Հայաստանով եկեղեցու հարց ենք լուծում։ Ինքը իրավունք չունի, ինքը վարչապետ է, թող ինքը ուրիշ հարցերի մասին մտածի, ոչ թե կաթողիկոսի մասին, ասեմ։ Չի կարելի, ես էլ եմ ասեմ, ինքը ճիշտ ուղղության վրա չի, ինքը շատ սխալ բաներ է անում։ Իսկ մեր ժողովուրդը ներկա դրությամբ մեծամասնությունը չեն մտածում, որ վարչապետը տանելու է անդունդը հասցնի մարդկանց։ Դա իր, ասենք, իրավասությունների մեջ չմտնող բան է։ Իր տունը թող վերանորոգի սկզբից նոր եկեղեցի։ Ոչ, պետությունը եկեղեցու հետ գործ չունի։ Իրավունք չունի բոլորովին։ Չէ, դա միանշանակ սխալ է, որովհետև երբ որ Քրիստոսը գա, միայն ինքը կարա փոխի։ Մարդկային ուժերով, մարդկային ուղեղով դա ավետարանում գրված չի, որ դուք պետքա միջամտեք եկեղեցուն ու թե նա ինչ անի, ինչ չանի։ Չպետք է կաթողիկոսին, իր հոտին եւ այլն այսպես պառակտում առաջացնել։ Նորից եմ խնդրում, նորից եմ իրենց ուշադրությունը գրավում այդ հարցի վրա։ Մեր ազգի ռեպուտացիայի հեղինակության հետ չպետք է խաղալ։ Կաթողիկոսը այն մարդն է, որ թագավորից հետո նա է երկիրը ղեկավարել, բազմաթիվ պատերազմներ հաղթանակով պսակել։ Ինքը սահմանադրական կարգ է խախտում, ինքը այն մարդը չի, որ խառնվի եկեղեցականների գործին։ Եկեղեցին, մեր եկեղեցին, մեր կրոնը պետք է մնա, մնացել է այդ մեկը։ Ինձ թվում է չէ, բոլորովին։ Ցերկվը այսօր ինքը իր ղեկավարներ ունի, իր ամեն ինչը ունի, իրանք պետք է այդ հարցերը որոշեն։ Փաշինյանը իրավունք չունի։ Փաշինյանը Լենին չի, որ փակեց սաղ ցերկվները։ Հույսով եմ, որ չի փակի։ Իհարկե չէ, ես չեմ էլ կարծում, որ ինքը պիտի կաթողիկոս փոխի, որովհետև կաթողիկոսին փոխում է խորհուրդը։ Եկեղեցական խորհուրդն է դրանով զբաղվում։ Ու եկեղեցին մնում է եկեղեցի, բոլորիս կողմից սիրված, ընդունված, դարերով պահպանված եկեղեցի։